Մինչ Լիբանանյան քաղաքագանգյանքը գերև է պիհարաչի գա խորհրդանական ընդրություններու ընդրական տաշինքներու և տեկնածներու հրաբարագումներով, հայեղապոական տաշնակցությունը Լիբանահայ քաղուտին լուսապանություններ և դեղեկություններ կփոխանցե այս ընդրություններուն գուսակցության քաղաքական թիրքորոշումին և Լիբանանյան քաղաքական այս հանքրվանին Լիբանանի խորհրդարանի մեջ հայկական երեսփոխանական բլոկի վերագանքման կարևորության մասին. Այս տեղեկությունները կփոխանցվին հոյտակ գետրոնական ընդրական կարոշչական հանձնախումբի կազմակերպած հանդիպում զրույցներու շարքով, որ ընթաց կարավ անցնող օրերուն։ Այս հանդիպում զրույցներուն առաջին երկուքը տեղի ունեցան 15 և 16 ապրիլին Երեգոյան պրոմենադ պանտոգին մեջ ներգայությամբ ընդրված երեսփոխան Հակոբ Փակրադունի, հայկական երեսփոխանական բլոկի տեխնաձուներուն և Բեյրութի 3-րդ ընդրաշրջանի ավետարանական աթորին համար հոյտա Լիբանանի գետրոնական կոմիտեի որտեգրած տեխնաձուին։ Առաջին հանդիպումին հրավիրված են Լիբանահայ ազգային հարավանական մարմիններու և վարչություններու անդամները, ինչպես նաև հայրենակցական և պարեսիրական միություններու և գարույցներու պատասխանատուներն ու ներկայացուցիչները։ Երկրորդ հանդիպումին հրավիրված էին Լիբանահայ բժիշկները, ադամնապուժները, փաստաբանները, արվեստագետները և ակադեմականները։ Զույգ հանդիպումներուն հոյիտա գետրոնական ընդրական կարոշչական հանձնախումբին անունով բացմախոս կարդասանեց Վաչե Ձադուրյան, որ նշեց, թե այս հանդիպումները գմիդին Լիբանահայության սեփականությունը դարձնել հայկական երեսփոխանական բլոկին կարևորությունը, ինչպես նաև տաշնակցության ընդրական և քաղաքական գեցվածքներն ու աշխատանքները։ Իսկ հանդիպումներու զեկուցապերներ հոյտա Լիբանանի գետրոնական կոմիտեի անդամ Փենյամին Բչակչյան, որ հաստատեց, թե այս ընդրությունները թե ներլիբանանյան և թե ներհայկական առումով ունին իրենց հստակ կարևորությունն ու արժեքը։ Լիբանահայությունը Լիբանանի քաղաքական կյանքի մեջ պետք է ունենա իր ինքնուրույն թիմակիցը և ուղեկիցը, որոնց մեջ իր թիրքորոշումներուն կծով պետք չէ գախյալը լա այլ քաղաքական ուժերը։ Աբա զեկուցապերը խոսեցավ Մետնի, Բեյրութի և Զահլեի ընդրադարացներու ընդրական իրադրություններուն և նոր զարգացումներուն, ինչպես նաև հայկական գուսակցություններում միջև դեղ ունեցած հանդիպումներուն մասին։ Զեկուցում են ետ ներկաները առիթ ու ունեցան իրենց հարցումները հղելու օրվան զեկուցապերին։ Նույն հանդիպումներու շարքին 17 ապրիլի առավոտյան Հակոբ Տեր-Մելքոնյան թադրասրահին մեջ դեղ ունեցավ նույնանման հանդիպումը Լիբանահայ օգնության խաչի մասնաճյուղերու միավորներու պատասխանատուներուն և անդամներուն հետ։ Հանդիպման բացմախոս կարդասանեց Լիբանահայ օգնության խաչի շրջանային վարչության ադենավետ Թալին Կլբաշյան, որ նշեց, թե այս հավաքին նպատակն է ծանոթացնել տաշնակցության առաջատրած հայկական երեսփոխանական բլոկին սկզբունքները։ Աբա նախորդող երկու հանդիպումներու նման Փենյամին Բչակչյան զեկուցեց հոյտը անդրական քաղաքականության և երեսփոխանական բլոկին մասին։ Լորիկ Սաբունջյան, Մարկար Թումայան, Երգիրն այսօր, Բեյրութ։